Ողջույն բարեկամներ, դուք դիտում եք Ծանյա Սքես հաղորդաշարը YouTube-յան Այգաբեր ալիքում, սա միջնադարյան տաղերին նվիրված երրորդ թողարկումն է, որի ընթացքում անդրադառնալու ենք Բաղդասար դպիրին և նրա աշակերտ Պետրոս Ղափանցուն։ Բաղդասար դպիրի մասին տեղեկությունները կծկտուր են, հայտնի է, որ նրա ծնողները Գրիգորը և Թուրվանդը Կեսարիայից գաղթել են Կոստանդնուպոլիս, որտեղ 1683 թվականին ծնվել է Բաղդասարը։ Նախնական ուսումը ստանալով տեղի դպրոցներում աշակերտում է հայոց կաթողիկոսի նվիրակ աստվածատուր եպիսկոպոս Ջուղայեցուն։ Հայտնի է, որ 1741 թվականին Բաղդասարը նշանակվում է Գումկապուի դպրանոցի տեսուչ։ Նրա աշակերտներից շատերը հետագայում մեծ հրճակ ունեցող դեմքեր էին, ինչպես օրինակ կաթողիկոս Սիմեոն Երևանցին և բանաստեղծ Պետրոս Ղափանցին։ Ժամանակակիցները նրան կոչել են Նոր Հոմերոս։ Եվ իսկապես, Բաղդասար դպիրի դերը հայ քնարերգության զարգացման գործում մեծ է։ Իր տաղանդի ուժով նա կարողացել է միահյուսել հայ բանաստեղծության տարբեր երակները և ստեղծել նորօրինակ ազգային բանաստեղծություն, դրա մեջ արտահայտելով ժամանակի հայ մարդու ազատասիրական տենչերը, նրա հոգեկան բարդ վիճակները։ Հայկական բանաստեղծությունը վաղ միջնադարում գրվում էր գրաբարով, բայց 12-րդ դարից սկսած այն սկսում է իր տեղը զիջել ժամանակի խոսակցական լեզվին, միջին հայերենին։ 18-րդ դարում սկսվում է մի շարժում, որը նպատակ ուներ թուրքական ու պարսկական տիրապետության տակ գտնվող հայ ժողովրդին դուրս բերել մտքի ու լեզվի անկումից, վերակենդանացնելով հին հայերենը։ Եվ Բաղդասար դպիրը Պետրոս Ղափանցին և ժամանակի մյուս գործիչները աշխատում են վերականգնել գրաբարը իբրև գրական լեզու։ Նրանց գրաբարով գրված խոսքը այնքան պարզ ու մատչելի է, որ գրեթե աշխարհաբարի չափ հասկանալի է մեզ։ թվականին մահից քիչ առաջ Բաղդասար դպիրը հրատարակում է իր երեք տաղարանները՝ Փոքրիկ տաղարան, տաղարանիկ սիրո և կարոտանաց, տաղարան անխորագիր։ Նրա տաղերի եղանակները տարբեր դարերի այլ հեղինակներ օգտագործել են իրենց երկերում։ Բաղդասար դպիրից խոսելու ենք ին ընչմանետ արքայական տաղի մասին, որի մեջ նա միահյուսել է նոր աշուղական և հին եկեղեցական դասական երաժշտության գծերը։ Սա սիրո երգ չէ, ինչպես սխալմամբ կարծել են ոմանք։ Այն Բաղդասար դպիրի ամենանշանավոր տաղերից մեկն է, որի մեջ ցավով անդրադառնում է աստանդական հայի դառը վիճակին և ազգի հավաքականության ու միաբանության պատգամն է հղում իբրև ելք։ Թուրքական բռնատիրության պայմաններում Բաղդասար դպիրը ողբում է հայոց պետականության կորուստը, աղերսում է արթնանալ արքայական քնից, ազատագրվել օտարի լծից, թաղցագին սիրով հայրենիքին այլաբանորեն դիմելով իբրև նազելի սիրուհու։ Իսկ արքաները քնից արթնանալով կատարում են արքայավայել գործեր, հենց այս ակնկալիքն ունի բանաստեղծն իր հայրենիքից։ Ինչպես տեսնում եք բարեկամներ, թե 18-րդ դարի և թե այսօրվա 21-րդ դարի հայը ունի միևնույն ձգտումներն ու հոգսերը։ Մենք այսօր ունենք Բաղդասար դպիրի և նրա ժամանակակիցների երազած պետականությունը, բայց դեռ շատ հեռու ենք նրանց և մեր ակնկալած զարթոնքից։ Դրա համար պետք է թողնել անձնական շահը և հետապնդել անանձնական, համընդհանուր, ազգային նպատակ, մեր պետության շահը։ Սա է Բաղդասար դպիրի միաբանվելու, համախմբվելու պատգամը։
Այժմ խոսենք Պետրոս Ղափանցու մասին։ Նրանից մեզ հասած տեղեկությունները նույնպես խիստ կցկտուրեն և վերաբերում են կյանքի վերջին տարիներին։ Գիտենք, որ ապրել է մինչև 1784 թվականը։ Սյունեցի է ծնվել է հավանաբար Կապան քաղաքում կամ նրա շրջակա բնակավայրերից մեկում 18-րդ դարի սկզբին։ Նրա կյանքի սկզբնական շրջանը մեծապես կապված է եղել Կապան քաղաքի հետ, իսկ 1753-56 թվականների ընթացքում եղել է Էջմիածնի միաբան։ Պետրոս Ղափանցու տաղերը մեծ տարածում են գտել ժողովրդի մեջ, նախապես ընկալվելով որպես ժողովրդական երգեր։ Նրան սխալմամբ երբեմն համարում են սիրո երգիչ, բայց իրականում նրա տաղերն ունեն առաջին հերթին հայրենասիրական և ազատասիրական բովանդակություն։ Պետրոս Ղափանցուց մեզ հասել են կրոնական, բարոյակրթական, խրատական, ազատասիրական, հայրենիքին և բնությանը նվիրված քնարական բնույթի 100 բանաստեղծություն, 1 պոեմ և ավելի քան 60 երկտող ու զանազան բովանդակության 40 ստեղծագործություններ։ Ռուս-թուրքական պատերազմի ժամանակ 1722 թվականին Պետրոս Ղափանցին հրատարակում է իր բանաստեղծությունների ժողովածուն՝ «Գրքույկ կոչեցյալ երգարան»։ Այստեղ երգչի բազմաբովանդակ բարոյագիտական բանաստեղծությունների մեջ աչքի են ընկնում Վարդի և Սոխակի անունով և ապա անվանական ազգին ժողովրդին ուղղված ազատախոհ հայրենաբաղց երգերը։ Նույն թվականին գրում է «Դարձյալ առ ազգն յուր սիրելի» բանաստեղծությունը, ինքնաճանաչման կոչով ուղղված ազգին։ Դա Բաղդասար դպիրի «Ինընջմանետ» արքայական երգի բացահայտ արձագանքն է։ Բաղդասար դպիրի նման Պետրոս Ղափանցին էլ նազելի հայրենիքի հետ խոսում է որպես խելահեղ մի սիրահար։ Այդ տաղի առաջին քարյակում ասվում է «Ով իմ ազնիվ» նկատի ունի հայրենիքը, թե իմ կյանքից հարցնես, խելագարի պես շրջում եմ տարին բոլոր, թե քո չքնաղ դեմքն ինձ ցույց տաս, մտաբերելով այն կզգաստանամ տարին բոլոր։ Բաղդասար դպիրը և Պետրոս Ղափանցին ստեղծեցին ժամանակակից բանաստեղծությանը մոտեցող հակիրճ բանաստեղծական ձևեր, նրանք սակայն հիմնականում շարունակեցին կապված մնալ երաժշտական եղանակներին։ Մենք այս թողարկման ընթացքում ծանոթանալու ենք Պետրոս Ղափանցու «Առավոտյան քաղցր Եվանուի» շտաղին։ Սա երգ է նվիրված հայրենիքին և գովերգվում են նրա գեղեցկությունները։ Առաջին տան մեջ դիմելով հայրենիքին ասում է. «Առավոտյան քաղցր Եվանու շովերը մեղմորեն խաղում են թփերիդ մեջ, և ծովերը ծածանվում են աչքերիս առաջ»։ Ապա Ղափանցին կոչ է անում. «Բացվիր, բացվիր իմ աննման կարմիր վարդ, գեղեցկությունդ նման է արեգակի վարվարմանը»։ Սա Բաղդասար դպիրի խոսքերի արձագանքն է, երբ նա դարձյալ դիմելով հայրենիքին ասում էր «Արթնացիր քո արքայական քնից»։ Ինչպես նշեցինք, Բաղդասար դպիրի «Ինընջմանետ» արքայական տաղը ներկայացնելիս թե 18-րդ դարի հային, թե այսօրվա հայերիս ուզում են նույն խնդիրը. Մենք սպասում ենք հայրենիքի արթնացմանը և արքայական գործեր կատարելուն։ Նա աննման կարմիր, բայց դեռ չբացված մի վարդ է, որը բացվելով հիացնելու է իր գեղեցիկ տեսքով և անուշ բույրով։ Հաջորդ քառատողերում ասվում է, որ տեսնելով ծաղկունքը, առավել դարն է ճաշակել իրեն բաժին ընկած փշի ծակոցը։ Համեմատելով մեր օրերի հետ անցյալի փառավոր էջերը, համոզվում ենք, որ մեր սերնդին փուշ ու տատասկ է բաժին ընկել։ Այդպես է եղել և Պետրոս Ղափանցու ապրած օրերին, և նա ինչքան ողբում է իր ժամանակների մռայլ վիճակը, այնքան խոցոտվում է սիրտը, հայրենիքի փայլուն գեղեցկությունը մտաբերելով բոցավառվում է սիրտը և հոր դարտասուքով գիշեր ու ցերեկ թրջվում։ Ղափանցին ամեն քառատողի վերջում կոչ է անում աննման ու կարմիր իր վարդ հայրենիքին բացվել և ցույց տալ բոց կլտացող արեգակի նման ող իր գեղեցկությունը։ Այսքանն էլ Պետրոս Ղափանցու և նրա առավոտյան քաղցր Եվանուի շտաղի մասին։ Շնորհակալ եմ դիտելու համար տեսանյութը, շարունակեք հետևել Այգաբերի հրապարակումներին
Իսկ այս թողարկման վերջում կլսենք տաղը հնագույն երաժշտության շարական անսամբլի կատարմամբ գեղարվեստական ղեկավար և դիրիժոր Դանիել երաժիշտ, մենակատար Արմենուհի Սեյրանյան։